մուլտիպլիկացիոն ողջունները ձեզ, իմ փոքրիկ տաղանդավոր նկարիչներ, փոքրիկ հեռուստադիտողներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ է ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մուլտիկնիկը, ողջունում են մուլտ աշխարհի բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամները, Ապաչի ընկերությունը իր քաղցր ձողիկներով, թխվածքաբլիթներով, կրեկերներով, չիփսերով, արևածաղկի սերմերով հանդերձ։ Ես գիտեմ, դուք Ապաչի շատ եք սիրում։ Նաև ձեզ ողջունում է ամենախելացի ընկերությունը։ Արդիբուկն է ձեզ ողջունում իր արդիբուկ խելացի գրքերով, արդի քարտ, այբենարանով եւ իր արդիփեն խելացի գրիչով։ Դե ես անցյալ շաբաթ ձեզ լավ ներկայացրել եմ մեր արդիբուկին։ Սիրելի փոքրիկ բարեկամներ, այստեղից իրեն կոտորում է տեսախցիկի ետևից մեր ժամապահ Քերին։ Ձեզ ողջունում է եւ խոստանում երկար եթերային ժամանակ։ Իմ փոքրիկ բարեկամներ, մինչև ձեր թղթիկները պատրաստեք գունավոր մատիտների հետ միասին, մեր մշտական հեռուստադիտողները Քերի Մուլտիկնիկին իրենց նամակներով առաջադրանք են ուղարկել։ Վայք, Գյուղ Մալիշկա, քույրիկներ Լյուսին, Արփին եւ Լիլին շատ են խնդրել Քերի Մուլտիկնիկին, որպեսզի Քերի Մուլտիկնիկը ձեզ եւ քույրիկներին սովորեցնի նկարել սիրամարգ։ Մենք այս գեղեցիկ թռչունին ասում ենք հազարան բլբուլ։ Ես բմբուլ էի ուզում ասեի, բայց բլբուլ, լավ, եթե այդպես են, սիրամարգ ենք նկարելու, մուլտիպլիկացիոն։ Տեսեք, ես չեմ գունավորելու, քանի որ սիրամարգերը նաեւ լինում են սպիտակ։ Կնկարենք, կվերջացնենք, եզրագծեմ, սպիտակ թղթիկ կճնշեմ, որպեսզի սպիտակ սիրամարգը լավ երևա, իսկ դուք եթե ցանկանում եք գունավոր, կապտականաչ, փոքրիկ նախշերով սիրամարգ նկարել, նկարելուց հետո տունը ինքնուրույն գունավորում է գեղեցիկ եւ ուղարկում Քերի Մուլտիկնիկին, լավ գունավորված սիրամարգին, այս հերոսին, ով որ ուղարկի Քերի Մուլտիկնիկին, լավագույն նկարի հեղինակը մեր Ապաչի ընկերության կողմից կստանա նվեր։ Պայմանավորվեցինք շատ լավ։ Դրա համար մենք հենց այս պահին բարակ սև մատիտով սկզբից նկարելու ենք թռչունին, հետո բացված պոչիկն ենք նկարելու։ Տեսեք, այս մասում սիրելի փոքրիկներ կտուցն եմ նկարելու։ Սա վերևի կտուցն է։ Ներքևի կտուցը այսպես ենք նկարելու, քթանց կետիկով։ Հիմա գլուխն ենք նկարելու, սիրելի փոքրիկներ, այսպես։ Կրծքավանդակով հանդերձ։ Եթե ես թևիկներն էլ նկարեմ, հետո մուկ սև մատիտով կընդգծենք մեր հերոսին։ Սա էլ աչ թևիկը, շատ լավ է։ Հիմա իմ լավ բարեկամներ, աչքն ենք նկարելու մեր սիրամարգի, հետո գլխի վրա գտնվող թագը, դե էլի փետուրներ են, այսպես ուրեմն, այստեղ ձվաձև կլորիկ կանենք, սևիկը կնկարենք, այսպես։ Շերտիկ կտանք այսպես, այստեղ էլ սպիտակ շերտիկ է լինում, երբ որ ներկեք, դե ես չեմ ներկի, այս սպիտակ պատկերը կխնդրեմ, որպեսզի չներկեք։ Գիտեք, գլուխը, կրծքավանդակը կապույտ եք ներկելու, եթե ներկեք, թևիկները մոխրագույն, փետուրները արդեն բացված պոչիկը կանաչ դեղին խառնելով, կլորիկ աչքերը փետուրների վրա գտնվող, այնտեղ մուգ կապույտ, կանաչ եւ մի փոքր էլ վարդագույն։ Պատկերացրիք, հիմա ես ուզում եմ ոտքերը նկարել այստեղ, բդիկները, ուղիղ գծիկներ, մատիկները 1, 2, 3 եւ ետևի մատիկը, նույն ձևով նկարում ենք ձախ ոտքը, ետևի մատիկը 1, 2, 3։ Այստեղ գծիկ կանենք իբրև հատակ։ Տեսեք, պոչիկը, որպեսզի լավ ստացվի, դուք կարող եք ափսեն դնել եւ այսպիսի հավասարաչափ կլորիկ անել։ Ես ուղղակի դեղին մատիտ կվերցնեմ, այստեղից կորություն կտամ, եթե ձեզ երևում է, Քերի տեսեք երևում է։ Այստեղ էլ կորություն կտամ փորիկից։ Վերջույթները, այստեղ մի քիչ կարճ ստացվեց։ Տեսեք, այսպես կիսակլորիկով կմիացնեմ իրար։ Հիմա սև մատիտով կընդգծեմ այն։ Ուր է։ Այսպես ուրեմն։ 1, 2, շարունակում ենք։ Տեսեք, եկեք բաժանենք գծիկների արևի շողի նման, որպեսզի հեշտ լինի։ Նոր արդեն փետուրները կլորիկներով կնկարենք, վերևից ուղիղ գծիկ։ Մենք մոռացել ենք թագը նկարենք։
1, 2, 3, այս գծիկների վրա կլորիկներ, 1, 2, 3, նոր արդեն կբաժանենք, տեսեք, արևի շողերի նման, ես այսպես գծիկներով բաժանելու եմ 1, 2, վերևի մասը մի փոքր լայն, ներքևի մասը ավելի նեղ, 3, 4 և 5, այստեղ էլ կշարունակենք, 1, 2, 3, 4, 5, լավ, ես էլ 6, գծիկների վերևի հատվածում կլորիկներն ենք անելու ձվածև, 1, 2, 3, 4, քանի գծիկ ունեք, 5, 6, 7, այսպես 8, 9, այստեղ լավ չի երևում թղթիկի ծայրամասում է, ոչինչ, գծիկները հակառակ կորությամբ կմիացնենք, հովհարի նման, այսպես, աչիկների նման, աչքերի նման է փետուրի կլորիկները, այսպես, սևիկով ներկում ենք, փայլիկ թողնելով, սևիկով ներկում ենք, փայլիկ թողնելով, այսպես նույնպես մի փոքր է երևում, եթե ձեր թղթիկի վրա բավականացնում է, կարող եք ամբողջովին նկարել, այսպես, դուք կարող եք գունավոր սիրամարգ նկարել, սիրելի փոքրիկ բարեկամներ, քերի մուլտիկնիկը, այս դեպքում, քանի որ գեղեցիկ երկար մուլտիպլիկացիոն ֆիլմ եմ պատրաստել ձեզ համար, կնկարենք, կվերջացնենք, գնանք մուլտաշխարհ, մենք կստանանք սպիտակ սիրամարգ, իսկ դուք, որպես առաջադրանք, իմ փոքրիկ բարեկամներ, որպես առաջադրանք մեր սիրամարգին կներկեք ավելի գունավոր ստացվելու համար, թևիկների վրա դուք էլ այսպիսի գետիկներ արեք, որպեսզի հետո մոխրագույն ներկեք, փետուրներ, այս զիգզագաձև կրծքավանդակի վրա, վատ չէ, լավ է, մենք կարող եք այդ կլորիկներից այստեղ էլ նկարել, Քերի, ժամանակ ունենք? Քերի, ինչքան ժամանակ ունենք? Դեռ ունենք, էլի աչիկներ կնկարենք սևիկ, կարծես թե փետուրների վրա աչքեր լինեն, ասում են թե սիրամարգերը, հազարամ բլբլները, հենց և գեղեցկության համար են պոչիկները այսպես բացում, նաև պաշտպանվելու համար, երբ որ գիշատիչ հարձակվում են նրանց վրա, նրանք հասկանում են, որ տեսեք ինչքան աչքեր ունի այս կենդանին, այս թռչունը, մի փոքր էլ վախենում են, այսպես, էլի սև աչիկներ, գծիկներ դեպի աչիկները, և այսպես փետուրների նման գծիկներ ամբողջությամբ, սա կարող եք ներկելուց անել կանաչ մատիտով, այսպիսի տերևիկի նման նախշեր անել։ Կարծես թե վերջ, հիմա կանաչ մատիտը կվերցնենք, մարգագետինը կանաչ կներկենք, այսպես։ Որ կանաչ ցանկանում եք, հենց այդ կանաչն էլ վերցրեք և ներկեք։ Տեսեք, ես ընդգծում եմ սիրելի փոքրիկներ ոտիկները, այն սպիտակ երևալու համար, մյուս ոտքը ճանկերը, այսպես։ Տեսեք, պատկերը շատ լավ է երևում։ Մարգագետինը կանաչ ներկեցինք։ Ձեր մանկական երևակայությամբ, որ նկարը շարունակեք, ավելի գեղեցիկ բաներ նկարեք, ասենք ծառեր, ծաղիկներ, քերին ասում է արդեն պետք է շտապել։ Քերը մի այլ կապույտ կվերցնեմ, ուղղակի ընդգծելու համար, այսպես։ Մենք սպիտակ
սիրամարգ ենք ստանում, իսկ փոքրիկները որպես առաջադրանք քերի մուլտիկնիկի կողմից այս սպիտակ սիրամարգին կամ հազարան բլբուլին, երևի բմբուլը մեր գուսանները հենց անվանել են բլբուլ, կամ տարիների ընթացքում բառը փոխվել է այսպես։ Տեսեք սպիտակ սիրամարգը, իմ փոքրիկ բարեկամներ, ինչպես է շատ արագ սպիտակ թղթիկից կտրվում։ Գիտեք չէ, կան այդպիսի և թռչուններ, և կենդանիներ, առյուծներ կան սպիտակ, կան վագրեր սպիտակ։ Ես որպեսզի եթերային ժամանակը ճիշտ օգտագործեմ, սիրելի փոքրիկ բարեկամներ, այսպես սպիտակ սիրամարգ կնկարեմ, իսկ դուք կարող եք այն գեղեցիկ գունավոր դարձնել, կապտականաչ սիրամարգ լինի, այդ ժամանակ ավելի բարձր կգնահատեմ ձեր աշխատանքը, քանի որ ինքնուրույն ենք նկարելու, ճիշտ է։ Շատ լավ է։ Այսպես։ Անպայման ընդգծեք, ես հիմա շտապում եմ, քանի որ քիչ հետո նաև պետք է գնանք մուլտաշխարհ, իմ փոքրիկ բարեկամներ։ Այսպես։ Վերջ։ Ճիշտ է, սպիտակ է, բայց կտուցը պետք է դեղին անել, այսպես։ Մի փոքր էլ պարանոցը կընդգծեմ, որպեսզի տարբերվի։ Քերը ժամանակ ունենք, ինչքան ունենք։ 1 րոպե ասում է։ Լավ, գլուխը մի փոքր կապույտ կանեմ, հա։ Աչքերը տարբերելու համար։ Եվ վերջ, փորիկը կլորացնում ենք։ Սա որպես առաջադրանք, իմ լավ բարեկամներ, ձեզ ինքնուրույն ներկելու համար այս հերոսին, նաև որպեսզի ուղարկեք քերի մուլտիկնիկին։ Ստացվեց, մուլտիպլիկացիոն մեր հերոսը ստացվեց, ոտիկներն էլ դեղին կանենք։ Ահա, իմ լավ բարեկամներ, գյուղ Մալիշկայից քույրիկներ Լյուսի, Արփի և Լիլի, անուններն եմ ասում, քույրիկները շատ են խնդրել քերի մուլտիկնիկին, որպեսզի քերի մուլտիկնիկը շատ դյուրին ձևով սովորեցնի նկարել այս սիրամարգին, կամ ինչպես ուսաններն են ասում, հազարան բլբուլին։ Ես սպիտակ նկարեցի, որպես այդպեսին, որ դուք իմանաք նաև սպիտակ սիրամարգ կա աշխարհում։ Իսկ դուք գունավոր կներկեք, մի փոքր բացատրեմ, տեսեք, գլուխը կրծքավանդակով և փորիկով մուգ կապույտ եք ներկում, թևիկները մոխրագույն, պոչիկը արդեն կանաչակապույտ պետք է լինի, դες կանաչով փետուրները կներկեք, սևիկները, այս սևիկները կարող եք կապույտ ներկել, վերևի հատվածում մի փոքր վարդագույն, շատ գեղեցիկ է ստացվելու, ու վերջում արդեն ամենակախարդական դեղին մատիտով կարող եք երանգավորել։ Վերջ, ավարտեցինք, մնում է հրաժեշտը։ Հրաժեշտից առաջ պետք է հիշեցնեմ մեր հասցեն։ Ուզում էի մոռանայի քերի, լավ հիշեցրիք։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2 կենտրոն հեռուստաընկերություն մուլտիկնիկ հաղորդմանը։ Անպայման բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջին։ Այնտեղ նաև մեր մրցանակաբաշխության տեսահոլովակը կտեսնեք։ Իմ լավ բարեկամներ, ժամապահ քերին, մեր նոր հերոսը սիրամարգը, սպիտակ սիրամարգը։ Մուլտաշխարհի բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամները, ապաչիները, արդի բուքը և քերի մուլտիկնիկը ձեզ հրաժեշտ են տալիս։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Կնկարենք, ինչ, դեռ չգիտենք, նոր մուլտիպլիկացիոն կերպար։ Իսկ հիմա, այլ բուլդը, Աստված ձեզ պահապան։